Գերմանիայում ապրող մեր հայրենակիցները բացահայտել են, որ օրեր առաջ Լիբանանահայ հայտնի լրագրող Նշան Տեր-Հարությունյանին սպառնալիքներ հղած անձը բնակվում է Գերմանիայում և դիմել են այդ երկրի իրավապահ մարմիններին։ Թեմային հետևել է իմ գործընկեր Սակո Արյանը։ Սակո, ոստերևույթին խնդիրը նոր հարթության վրա է դրվում, հատկապես իրավական դաշտ տեղափոխվելու և իրավապահ մարմիններին դիմելու առումով, այս առումով ինչ տեղեկություններ ունես։ Նախ պետք է ասել, Քրիստինե, որ այս հարցը իր բարունագեն համալիբանանյան բարունագեն դուրսուկա և համասպիրկյան հարցի կվերածվի, ինչը որ ողջունելի է, սա ցույց կտա սպիրկի կարևորությունը նաև նման դեպքերով բարակային։ Ասեմ, որ ինչպես Լիբանանի մեջ, այսօր նաև Գերմանիայի մեջ հայկական համայնքի տարբեր բաղկացուցիչ դարեր, միություններ համախմբված են պայքարելու համար այս նոր երևույթին դեմ։ Մենք գիտենք, իդեպ, որ Գերմանիայի մեջ քիչ են պրո-թուրք միությունները, գազմագերբությունները և այս անձնավորությունը, որ հայ լրագրողին գսպառնար հայության դեմ եղած անմարդկային ցեղասպանությունը գողջուն էր, ըստ երևույթին այսպիսի վարկակիցով նաև կբացահայտի, թե ինչքան նման ասենք փչիչներ կան Գերմանիայի մեջ։ Մենք գիտենք, որ Եվրոպայի հարաբերությունները այդքան փայլուն չեն Թուրքիո հետ, և այս փուլը շատ կարևոր է այն իմաստով նաև, որ հայկական գործոնը գրնա նույնպես ճնշումի և զենքի վերածվիլ Թուրքիոտեն։ Ասեմ, որ վերջին դվյալներով ուրեմն մեր համայնքի, Գերմանիայի համայնքի անդամները նոր ասենք ստորագրահավաքը կգադարեն, նաև թիմումներ կրազեն դեղվույն ոստիկանության և թադախազության, նշելով, որ այս անձնավորությունը ոչ միայն գվիրավոր է հայերը, այլ համամարդկային թադը ոտնագող կնի։ Ես այս առումով խոսեցա Գերմանիայի հայոց համայնքի աշխույժ գործիչներին, բժիշկ Գրաֆի Բեդիկյանին, պիտի առաջարկեմ, որ տեսնենք այդ տեսանյութը և հետո կշարունակենք։ Ինչպես գիտեք, Լիբանանցից եղավ Մարդինցի Լիբանանցերի ու գազմերության նախագահ Մունիր Հասանը, որ Գերմանիա գաբրի հունիս 11-ին Թիմարքի էջի մեջ շատ վիրավորական արդարություն ունեցավ հայերու հանդեպ, ուր հայերուն ուր սեր օրինակ, թե իրենք ուրախ են, որ հբարդ են, որ Օսմանցի են, և լավրած են, որ հայերուն չարտած են, և ամեն տեսակ վիրավորական խոսքեր, ուրեմն աս բոլորը իր վիդյոն 13 ժամ մնաց դիմակերպի մեջ, հետո հայերնագիցին փողոքին հետևանքով հերացվեցավ, երկու օր հետո դարձյալ նման օրինակ վիդյոմը հրադարագեց։ Ուրեմն այս վիդեոին փոխանցագությունը թարգմանված է և ղրգված է Գերմանիայի ոստիկանության ներքին նախարարին, և հայկական գազմագերությունները շատ աշխույժ են, այս ուղղությամբ գլխավորաբար Գերմանահայոց կենտրոնական խորհուրդ և Եվրոպայի հայերու համագումարը, բոլոր հայերուն գոչ կնենք, որ յուրաքանչյուրը իր գարկին փողոք է, թե ներքին նախարարի մոտ և թե ոստիկանաբեդինքով, այդ ուղղությամբ պատրաստված արդեն նամակներ կա գնա յուրաքանչյուրը ստորագրել և ղրգել իր գոմե, որքան որ մարդ փողոք է, այդ չափ հավանականությունը, որ այս մարդը արդար բադիժմը ստանա բարձր է գերմանական օրենքի 130-րդ բարբերության հիման վրա, որպես ժողովրդներու թեմ ադելության հրահրում գրնա մինչև 3 ամիսեն, մինչև 5 տարի բանդարգության արժանանալ։ Սակո, բնականաբար մեզ հետաքրքիր է նաև բուն Լիբանանում ինչ է տեղի ունենում և հայ համայնքը ինչ կարծիք ունի։ Քրիստինե, բավական տեժ էր անցյալ օրերում, սակայն այսօր իրավիճակը բավական հանդարտած է, որովհետև խնդիրը դարված է դեպի դատական իրավական դաշտ և և կուսակցությունները և նաև Նշան Տեր-Հարությունյանը տատ բացած են այս անձնավորության դեմ և տարբեր անձերու դեմ, որոնք հայության դեմ թույն կտապեն, մտահոգություններ կան, որ խնդիրը գրնա համայնքային հարցի վերածվիր, քրիստոնյա, իսլամ, և այստեղ շատ կարևոր է նշել, որ նաև Լիբանանի պատգան մարմինները շատ լավ կհասկնան այս իրավիճակը, շատ լավ կհասկնան նաև Թուրքիո այս օրերուն, Լիբանանի դակնաբալի օրերուն բղդոր ջուրի մեջ ծուկ որսալու այս ծախող փորձերը,
եւ մենք գիտենք որ Լիբանի իրավիճակն ալ բավական դակնաբալի է դեպոպար հիմա գազ գոնություն կետնի վրա սակայն այս բոլորը Քրիստինե գադարվին այն բահուն երբ մենք կլսենք ու շատ իր ձևով թե Անկարայեն ամեն օր հագահայ նոր հայտարարություններ գլսվին այս գործիքագազմը ուներ Անկարա Լիբանանի մեջ ունի այսօր Սուրիո մեջ ունի Լիբիո մեջ եւ բնական է որ մենք որպես սպյուրք նաեւ շատ կարեւոր է թեմ տնել այս փորձերուն եւ դադաբարդել Անկարայի հագահայտ իր կորուշումները Շնորհակալություն Սաքո